Երկու նոր քաղաքային ենթակառուցվածքային նախագիծ Դիլիջանում բացվեցին People's Rooms Co-living-ը և Villa 3 Community Hub-ը։ Երկու նախաձեռնություններն էլ կազմում են բազմաֆունկցիոնալ համալիրի մաս, որոնք իրականացնում է Green Rock-ը փուլային եղանակով։ Նոր տարածքները քաղաքում ստեղծում են անհրաժեշտ ենթակառուցվածքներ տարբեր ձևաչափերի այցերի և բնակության համար, սկսած կարճաժամկետ այցերից և ուսումից մինչև երկարաժամկետ բնակություն, հեռավար աշխատանք և նոր նախաձեռնությունների իրականացում։ Мы стараемся привлекать в город высококвалифицированный персонал. Մեր նպատակն է քաղաք ներգրավել բարձր որակավորում ունեցող մասնագետների, փորձագետների և զբոսաշրջիկների։ Դրա համար անհրաժեշտ է շարունակաբար զարգացնել և պահպանել համապատասխան ենթակառուցվածքները։ Եվ հենց այս նպատակին է ծառայում People's Rooms Co-living-ը, ապահովելով հարմարավետ և գրավիչ կեցության պայմաններ այստեղ ժամանող մարդկանց համար։ Իսկ Villa 3-ը ժամանակակից կրթական և համագործակցային տարածք է, որտեղ կձևավորվեն ապագայի կրթական նախաձեռնություններն ու օրակարգը։ People's Rooms Co-living-ը ժամանակակից և հասանելի բնակության նոր ձևաչափ է Դիլիջանում, որը գտնվում է Միասնիկյան 142/3 հասցեում, քաղաքի կենտրոնից ընդամենը մի քանի րոպե հեռավորության վրա։ Այն ունի 60 սենյակ և միաժամանակ կարող է հյուրընկալել մինչև 120 մարդու։ Տարածքում համադրված է բնակության մի քանի ձևաչափ։ Ստորին հարկերում գործում է համատեղ կեցության մոդելը ընդհանուր խոհանոցներով և հանրային գոտիներով, իսկ վերին հարկերում առաջարկվում են մասնավոր բնակության տարբերակներ։ Ակնկալվում է, որ People's Rooms-ը տարեկան կհյուրընկալի մինչև 8000 հյուր և ռեզիդենտ։ Սա մեր պրոյեկտներից մեկն է, փոքրիկ մասն է, որը գտնվում է Դիլիջանի սրտում։ Ինքը իրանով յուրօրինակ պրոյեկտ է, քանի որ այստեղ ապրելու են ուսանողները և մեր Դիլիջանի հյուրերը, մեր տուրիստները, որոնք գալու են այստեղ աշխատեն և այստեղ հետագայում աշխատանքային իրանց կարիերան թեկուզ ստեղծեն մեր հետ, Green Rock-ի հետ։ Villa 3 Community Hub-ը համագործակցության, ստեղծարարության և աշխատանքի տարածք է։ Այն նախատեսված է ինչպես տեղացիների, այնպես էլ քաղաք այցելողների համար։ Villa 3-ում նախատեսված են աշխատանքային գոտիներ, հանդիպումների սենյակներ, գրադարան, դասախոսությունների և միջոցառումների տարածք, հանգստի գոտիներ և բացօթյա տեռաս։ Villa 3-ի ինտերիերի դիզայնը մշակվել է միջազգային IND ճարտարապետական բյուրոյի հետ համագործակցությամբ։ Տարածքի առանցքային տարրերից է կենտրոնական բուխարին, որը պատրաստված է վերամշակված պլաստիկից, 3D տպագրության տեխնոլոգիայի կիրառմամբ։ Մենք աջակցել ենք այս գեղեցիկ համայնքային կենտրոնի ինտերիերի ձևավորմանը։ Այս նախագիծը մեզ համար հատկապես հետաքրքիր էր, քանի որ հնարավորություն էր տալիս համատեղել ազգային ժառանգությունն ու ինքնությունը տարածքի դիզայնի միջոցով։ Մեզ շատ է դուր գալիս այն գաղափարը, որ տարածքի առաջին հարկը նախատեսված է մարդկանց միավորելու, շփման և ստեղծագործական ներուժի բացահայտման համար։ Հուսով ենք, որ այս կենտրոնը կդառնա ամբողջ շրջանի հետագա զարգացման կարևոր խթան։ Մենք մեծ հաճույքով ենք համագործակցում Green Rock-ի հետ և վստահ ենք, որ այստեղ իսկապես յուրահատուկ և հաջողված միջավայր է ձևավորվելու։ Villa 3-ի բնապահպանական արդյունավետությունը գնահատվել է միջազգային EDGE ստանդարտով։ Արդյունքի համաձայն նախագիծը հնարավորություն է տալիս 35%-ով նվազեցնել էներգիայի, 30%-ով ջրի սպառումը, ինչպես նաև 39%-ով կրճատել շինանյութերի ածխածնային հետքը։ Նախագծի գաղափարախոսությունը հիմնված է երրորդ վայրի հայեցակարգի վրա, որպես տան և աշխատանքի միջև գտնվող տարածք, որտեղ ձևավորվում են համայնքներ և առաջանում համագործակցության նոր ձևեր։ Կոնկրետ այսօրվա միջոցառումը ինձ համար ուրախալի է այն առիթով, որ Villa 3-ը հանրային տարածք է։ Հանրային տարածք է, որը կարող է տրամադրություն և բնավորություն փոխել Դիլիջանում։ Մասնավորապես գիտենք, որ digital nomad-ները կամ, ինչպես հայերեն ասում են, թվային թափառաշրջիկները մեծապես գնահատում են և սիրում են Դիլիջանը, գալիս են այստեղ ապրելու, աշխատելու, այսպիսի վայրերը նրանց ոգևորում են։ Այս երկու պրոյեկտները իրար հետ սերտ կապակցված են, որովհետև կարող են մեկ վայրում աշխատել և նոր մտքեր գեներացնել, քաղաքը փոխել, իսկ մյուս տեղում կարող են բնակվել։ Իմիջիայլոց նորություն է քաղաքում, որովհետև և գնային քաղաքականությամբ, և ֆորմատով միակն է Դիլիջանում։ Մենք այսպիսով ցանկանում ենք, որպեսզի մարդիկ գան, աշխատեն, ապրեն և նոր գաղափարներ ստեղծեն Դիլիջանում, նպաստելով Դիլիջանի զարգացմանը և նոր պրոյեկտների ստեղծմանը։ Զարգացող քաղաքների համար նման տարածքները ժամանակակից քաղաքային ենթակառուցվածքի կարևոր բաղադրիչ են, որոնք նպաստում են տաղանդների ներգրավմանը, նոր համագործակցությունների ձևավորմանը և տեղական համայնքների զարգացմանը։ People's Rooms Co-Living-ի և Villa 3-ի գործարկմամբ Դիլիջանում ձևավորվում են նոր հնարավորություններ, որոնք ամրապնդում են քաղաքի դիրքը որպես կրթական, զբոսաշրջային և նորարարական կենտրոն։